Մայրա քաղաքում ավարտվել են 2015 թվականի ծրագրով նախատեսված բազմաբնակարան բնակելի շենքերի տանիքների եւ մուտքերի վերանորոգման աշխատանքները։ Այս մասին զեկուցվել է Երևանի քաղաքապետարանում կայացած աշխատանքային հերթական խորհրդակցության ժամանակ։ Շինարարության եւ բարեկարգման վարչության պետը զեկուցել է, որ դերևս շարունակվում են ասֆալտապատման, չակալացման, փոսալացման եւ փոսանորոգման աշխատանքները։ Մայրա քաղաքում աղբավոր սահմանված վայրերում թափելու դեպքերի հայտնաբերման եւ երևույթի կանխարգելման ուղղությամբ տարվող ամենօրյա հսկողության արդյունքում նախորդ շաբաթ 69 վարչական արձանագրություն է կազմվել։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանը հանձնարարել է գույքագրել եւ խիստ հսկողություն սահմանել Մայրա քաղաքի փողոցների մայթերին առկա վճարային տերմինալների տեղադրման վայրերի նկատմամբ։ Բնապահպանության վարչության պետի զեկույցի համաձայն Մայրա քաղաքի վարչական շրջաններում շարունակվում է ծառերի ետը։ Քաղաքապետարանի ենթակայության դպրոցներում, նախադպրոցական, մշակութային եւ առողջապահական հաստատություններում ջերուցման տարեշրջանի մեկնարկի առնչությամբ զեկուցվել է, որ վերոյշյալ հաստատությունները ջերուցվում են եւ պահպանվում է անհրաժեշտ ջերմային ռեժիմը։ Երևանի քաղաքապետ Դինամո մարզական հասարակական կազմակերպության խորհրդի անդամ Տարոն Մարգարյանը Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի հետ միասին ներկայ է գտնվել Դինամո մարզական հասարակական կազմակերպության հիմնադրման 90-ամյակի նվիրված միջոցառմանը։ Ողջունելով ընկերության հիմնադրման 90-ամյակի արդիվ, շնորհավորելով Դինամո մարզական հասարակական կազմակերպության բոլոր մարզիկներին, անձնակազմին եւ վետերաններին, Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը համոզմունք է հայտնել, որ կազմակերպությունն այսուհետ եւս իր հարուստ փորձն ու ավանդույթները կշարունակի ներդնել ինչպես սպորտի զարգացման, այնպես էլ առողջ ապրելակերպի խրախուսման ուղղությամբ։ Դինամո մարզական հասարակական կազմակերպության հիմնադրման 90-ամյակի արդիվ հայկական սպորտի զարգացմանը նպաստող գործունեության համար Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը Դինամո մարզական հասարակական կազմակերպության կոլեկտիվին պարգևատրել է Երևան ոսկե հուշամեդալով։ Նոյեմբերի 14-ը Երևանում համակաղակային ծառատունկի ու շապատորյակի օր էր։ Ավելի կանաչ ու մաքուր մայրաքաղաք ունենալուն ուղված նախաձեռնությունն այս համախմբել էր բազմաթիվ պետական ու մասնավոր հիմնարկ ձեռնարկությունների, կազմակերպությունների, ներկայացուցիչների, Երևանի ավականու անդամների, ինչպես նաև հազարավոր քաղաքացիների։ Նոր գվարչական շրջանի Թաթուլ Կրպեյանի անվան զբոսայգում որդիների հետ միասին ծառատունկին մասնակցեց նաև Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Երեք որդել ունեմ բացի երկուսից, կմեծանան հաստատ համոզված են, որ այս ավանդույթը կշարունակեն։ Եվ մի քանի տարի հետո ես եւ իմ 5 որդիների հետ միասին նորից Երևան քաղաքում ծառ կտենք։ Ընդհանուր առմամբ պաշտանային ծառատունկի շրջանակում մայրաքաղաքում կտնկվի ավելի քան 20,000 ծառ և թուփ։ Արդեն մի քանի տարի է Երևանի քաղաքապետի կողմից պատասխանատուների առջև հստակ խնդիր է դրված. Ծառատունկն իրականացվում է բացառապես ռոքելի տարածքներում։ Ամեն տարի շուրջ 20 կիլոմետր ռոքման ցանց ենք անցկացնում, այս տարի ևս 20 կիլոմետր ռոքման ցանց ենք անցկացրել Երևան քաղաքում եւ նաեւ 4 խորքային հորեր ենք ստեղծել, ունեցել եւ մեր առաջի խնդիրը ջրով ապահովելն է։ Եթե մենք ինչքան է փորձենք կոչերով հանդես գանք, ինչքան է մասնակից դարձնենք մեր քաղաքացիներին, եթե մենք չունենանք ռոպման ցանց, այդ խնամքը չեն կարողանա ապահովել։ Եվ մեր առաջին խնդիրը դրա է, որ մի քանի տարվա ընթացքում փորձենք այն ընդհանուր օգտագործման տարածները, որը երևանցիները օգտվում են եւ որը մեր համար անտառային գոտի է եւ ուրակներ ենք ստեղծում, ունենանք ռոպման ցանց։ Կարևորելով մայրաքաղաքի կանաչ տարածքների ավելացման ուղված քաղաքային իշխանությունների հետևողական քաղաքականությունը, ծառատունկի մասնակիցները մեկ անգամ ևս իրենց գոհունակությունը հայտնեցին Տարոն Մարգարյանին Թաթուլ Կրպեյանի անվան զբոսայգին վերակառուցելու եւ այն իրենց համար իսկապես լիարժեք հանգստի գոտի դարձնելու համար։ Քաղաքապետն էլ իր հերթին հորդորեց նրանց մաքուր պահել մայրաքաղաքն ու իսկական տանտիրոջպես վերաբերվել Երևանին։ Սենց բարի գործերը, բարի աշխատանքները բոլորը մեր ժողովրդիներ մանուկների համար է։ Ես շատ զգացված եմ, ուրախ եմ։ Կանաչը ծաղկում է, ես հիանում եմ, ապրեմ։ Մեր քաղաքապետը շատ հզոր, իրապապայի նման դա բալիկա, որ կարողացել է այսքան բանը անի այս կարճ ժամանակում։ Մեր քաղաքապետը բարեխիղճ եւ խստապա ծառայմա եւ իր համար, եւ ժողովրդի համար։
եւ ժողովրդն հարգում է իրեն։ Արդեն տնկել եմ 2 ծառ, ու շատ սիրով մասնակցում եմ։ Մեր երեխաների, մեր թոռների համար ենք անում, օդը մաքուր լինի։ Այս տարի ընդհանրապես տնկել ենք 55,000 ծառ եւ թուփ, եւ այս բարի ավանդույթը շարունակվում է, տարին 2 անգամ համակարգային ծառատուն եւ շաբաթօրյակներ են իրականացում։ Ես կարող եմ իմ գնահատականը տալ, որ վերջի տարիներին ավելի են ակտիվացել հասարակական կառույցների մասնավոր սեկտորը եւ մեր երևանցիների մասնակցությունը։ Դա ողջունելի է եւ մենք միասին պետք է մեր քաղաքը պահենք, դեր կանգնենք, որտեղ մեր քաղաքը բոլորինսն է, եւ միասին խնամենք այն տնկած ծառերը եւ կոչ եմ անում մեր երևանցիներին, մեր հյուրերին, որ Երևան քաղաքը պահենք մաքուր, կանանչապատ եւ եղածը, ինչը կա, խնամենք եւ ավելացնենք։ Վաղ առավոտից մեկնարկած ծառատունկին մասնակցում էին մայրաքաղաքի բոլոր վարչական շրջանները։ Երևանի քաղաքապետի հանձնարարությամբ աշնանային ծառատունկի շրջանակում ընդգրկվել են նաև բոլոր այն տարածքները, որոնք ամառային շոգերի հետևանքով հրդեհվել էին։ Մասնավորապես այդ տարածքները համալրվել են 1500 ծառերով։ Հուսանք, որ այն ինչ որ մենք կորցրեցինք այս ամառվա ընթացքում, հուսանք, որ կարողանանք վերականգնել։ Կոչ կանեմ, որ բոլոր երիտասարդները, մտածելով քաղաքի ապագայի մասին, մի քիչ ավելի հոգատար լինեն։ Բնության նկատմամբ մենք պետք է հարգանքով վերաբերենք, սիրով եւ դասերակենք բոլոր մեր աշակերտներին։ Մեր պարտքն է վերականգնել հասած վնասը ու դառնալ մենք հաճույքը, որտեղ դա մեր թե եկող սերնդի համար է։ Ու գալիք տարիներին էլ կաճի արդեն կհամալրվի նոր ծառերով, նորը կտնկենք։ Որոշում կայացրեցին, որ այն բոլոր տարածքները, որտեղ հրդեհներից վնասվել էր, այդտեղ ծառատուն իրականացնենք, բուսաբանական այգին, ծիծեռնակաբերդը, Փարոսի անտառը եւ բակային այն տարածքները, որտեղ ունեցել են ամրանա խնդիր։ Եվ այսօր մեր երևանցիները, մեր քաղաքապետարանի աշխատակազմը, վարչական շրջանի, պետական բոլոր կառույցները մասնակից են դարձրը։ Ուզում եմ իմ խորին շնորհակալություն հայտնել բոլոր պետական կառույցների ղեկավարներին, այն աշխատակիցներին, ովքեր այսօր միացել են այս կոչին, համակարգային շապատորյակին, ծառատունքի, և միասին մեր քաղաքը գեղեցկացնում ենք, միասին մեր քաղաքի կանաչը ավելացնում ենք։ Համոզված եմ, մի քանի տարի հետո մենք կարողանանք այն կանանչ Երևանը, որը բոլորս ենք երազում ունենալ, վերջի 3 տարիների ընթացքում շուրջ 15 հեկտարով ավելացել է կանանչ տարածքը, ընդհանուր օգտագործման տարածքը։ Երևան քաղաքում 845 հեկտար էր ընդհանուր օգտագործման տարածքը, այս տարի կարող ենք արդեն փաստել, որ 860 հեկտար տարածք ունեն կանանչ, եւ այդ թվերը ավելանալու են, պետք է դրանով համապատասխանել, եւ փորձենք միասին Երևանը գեղեցկացնել։ Երևանի զարգացման քարամյա ծրագրում առանձնակի կարևորված են նաև մայրաքաղաքի մուտքերի կանաչապատմանը, գեղարվեստական ձևավորման ու բարեկարգման ուղղված աշխատանքները։ Երևանի քաղաքապետը բնակիչների հետ միասին ծառեր տնկեց նաև Մալայցիա Սեբաստիա վարչական շրջանի Արգավանդի Խաչմերուկին հարակից տարածքում, որը վերջին տարիներին ամբողջությամբ բարեկարգվել, կանաչապատվել է ու ապահովել է ոռոգման նոր համակարգով։ Մեր ձեռքով տնկած ծառի համար մենք պատասխանատու ենք, պետք է կարողանանք մինչև վերջ հասնել։ Դա է կարևոր նշանակություն ունի, այսինքն ծառ տնկելը շատ կարևոր է, սերունդ է սերունդ, պետք է փոխանցենք այդ երևույթը։ Շատ կարևոր է, առաջինը կանաչ գոտիներն են շատ անում, երկրորդը յուրաքանչյուր տնկված ծառի հետ մեծ հույսեր ենք կապում, եւ ամենակարևորը ասում եմ քաղաքի համար, մեր երեխաների համար։ Համակաղակային ծառատունկի օրը նաեւ համակաղակային շաբաթօրյակի օր էր։ Շաբաթօրյակի մասնակիցները մեծից փոքր, մեծ սիրով ու պատասխանատվությամբ էին միացել քաղաքապետի կոչին ու անկեղծ նվիրումով իրենց լուման էին ներդնում մայրաքաղաքի մաքրման գործում։ Մեր բոլորի պարտականությունն է ունենալ գեղեցիկ քաղաք, մաքուր քաղաք, պահպանենք մեր քաղաքի մաքրությունը, մենք մեր ձեռքերով, մեր երեխաների ձեռքերով։ Նոյեմբերի 14-ը ըստ էության քաղաքամայր Երևանի ապրած այն լիարժեք օրերից եւս մեկը դարձավ, երբ հարազատ քաղաքը ապրեց ու զգաց իրեն գնահատող ու սիրող հազարավոր բնակիչների հոգատար վերաբերմունքը։ Հարթ և թեք տանիքների նորոգման ծրագիրը ֆիզիկապես մաշված ու իրենց նպատակին արդեն մասամբ ծառայող ծածկերի պարագայում մեծ աջակցություն է բազմաբնակարան շենքերի բնակիչների համար,
Հատկապես որպես բաժնային սեփականություն շենքի կտուրի նորոգման կարիքները, ըստ օրենքի պետք է հոգան բնակիչները։ Սակայն հաշվի առնելով փաստը, որ խոսքը բավական զգալի նյութական միջոցների մասին է, բնակիչներին որպես բարի կամքի դրսևորում օգնության ձեռք են մեկնում քաղաքային իշխանությունները։ Այս դեպքում արդեն բնակիչները միայն հետևողի և վերահսկողի գործառույթ են իրականացնում։ Մենք մասնակից ենք դարձնում մեր բնակիչներին բազմաբնակարան շենքերի, որպեսզի նրանք հսկեն և որակի նկատմամբ և պարտադիր իրենց եզրակացությունը տան շինարական աշխատանքները ավարտելուց հետո։ Եղանակային բարենպաստ պայմաններից ելնելով 2015 թվականին տանիքների մասնակի և հիմնանորոգման գործընթացը սովորականից վաղ մեկնարկեց, արդեն փետրվար ամսին։ Ըստ այդմ հարթ տանիքների մասով նախատեսված 79,500 քառակուսի մետրի դիմաց փաստացի նորոգվել է 81,700 քառակուսի մետր, թվով 850 շենքերում։ Թեք տանիքների դեպքում նախատեսված 45,579 քառակուսի մետրի փոխարեն վերջնական արդյունքում նորոգվել է 50,571 քառակուսի մետր, թվով 977 բազմաբնակարան շենքերում։ Ունեցու 3-րդ փակուղու առաջ շենքն է։ Դե միջև էտ շատ անբարոք վիճակում էր, դե տանիկը վերանորոգել են, մուտքերը վերանորոգել են, պատուհաները դրել են, դռները շատ կող են։ Նախկինում դե ջուրը կաթացել է բնակարանները, բնակիչները բողոքում էին, հիմա ամեն ինչ նորմալ է։ Առաջ ասեմ, որ խողովակները միայն դիմացինց էին իջնում, իսկ հիմա նաև ավելացրել են ետևի ետնամասում խողովակներ, որ ավելի խրախուսելի է, արդեն ջուրը չի հավաքվի, տանիքը շատ գեղեցիկ է ստացվել, դարը նինիսկ հերվից, որ նայում ես, շատ հիանալի տեսք ունի շենքը արդեն։ Նախկինում տանիքը լրի բնակարանում են, կաթում էր, մանավանդ իմ բնակարանը ահավոր վիճակում էր։ Հիմի շատ շնորհակալ ենք, դիմեցինք թաղապետարանին, թաղապետարանը օգնեց, վերանորոգեց։ Աշխատանքների կազմակերպումը որպես կանոն բաժանվում է 3 մասի՝ համայնքային բյուջեի, համատիրությունների, ինչպես նաև վարչական շրջանների ու համատիրությունների համագործակցությամբ։ Շենքերն էլ ընտրվում են ըստ տանիքի վնասվածության աստիճանի կամ այլ կերպ ասած խնդրի առաջնայնության։ Նախապես կազմում է թերությունների ակտ, ըստ թերությունների ակտով արդեն նախատեսված աշխատանքները կատարվում են։ Որոնք որ համատիրությունները չեն կարողանում իրենց միջոցներով անել, այդտեղ գալիս է արդեն վարչական շրջանի համամասնությամբ շինանյութով տրամադրելու և համատիրության կողմից կատարվելիք աշխատանքների վերաբերյալ։ Ծրագիրը հատկապես վերջին տարիներին մայրաքաղաքում մեծ թափով է ընթանում, մշտապես գտնվելով Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի ուշադրության կենտրոնում։ Քաղաքապետի խիստ հանձնարարականը կա և կատարվող աշխատանքների որակի և նախատեսված աշխատանքների վերաբերյալ։ Եվ պարտադիր ամիսը 1 պարտադիր զեկուցվում է քաղաքապետին կատարված աշխատանքների և քանակի և որակի նկատմամբ։ Գործընթացը գտնվում է նաև Երևանի քաղաքապետարանի և վարչական շրջանների աշխատակազմերի համապատասխան աշխատակիցների վերահսկողության տակ։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի հանձնարարությամբ արդեն պլանավորվում են 2016 թվականին նախատեսվող աշխատանքները։ Մինչ այդ փաստենք, որ ինչպես հարթ, այնպես էլ թեք տանիք ունեցող շենքերում նորոգման աշխատանքների նախատեսված ցուցանիշները այս տարի ևս գերակատարվել են, և սա արդեն աշխատանքային սկզբունք է դառնում, որի արդյունքում նորոգման կարիք ունեցող բազմաբնակարան շենքերի տանիքների թիվը գնալով նվազում է։ Արագածոտն մարզի կատնախփյուր գյուղին դեմ դիմաց, Արագածի բարձրադիր Սառը լանջին այսուհետ յուրօրինակ ազգային ջերմության հուշահամալիր թանգարան է գործում Մուշեղ Գալշոյանինը։ Մուշեղ Գալշոյանի հուշահամալիր թանգարանի կառուցման հիմքը դրվել էր դեռևս 2001 թվականին Հայաստանի Հանրապետության երջանկահիշատակ վարչապետ Անդրանիկ Մարգարյանի նախաձեռնությամբ ու նշած վայրում, արձակագրի ծննդավայրում, Արագած լեռան, Գալշոյանի սիրած լանջին։ Հուշահամալիր թանգարանի հանդիսավոր բացումից օրեր անց թանգարան են եկել առաջին դպրոցական այցելուները՝ Երևանի թիվ 185 և Չեխովի անվան թիվ 55 դպրոցների 9-րդ դասարանցիները։ Դպրոցականներին թանգարանում դիմավորել ու սրահներում ուղեկցել մեկնաբանել է արձակագրի դուստրը Սիրանուշ Գալշոյանը։ Երկու շաբաթ է անցել բացումից և ի ուրախություն մեզ արդեն այսօր երկրորդ դպրոցը հյուրընկալեցինք,
հուշահամալիր թանգարանում հայտը իրենք են ներկայացնում եւ մենք ուրախությամբ նրանց աջակցում ենք հպարտ եմ իրականից որ մատաղ սերնդի հետ ենք մենք աշխատում եւ մեր աշխատանքները սկսել ենք հենց իրենցից մենք ուզում ենք որ ազնական շփումով ինչ որ մի զգացողությունների պայթյուն տեղի ունենա մատաղ սերնդի եւ հեղինակ կապ ենք ապահովում գրողի եւ երիտասարդների միջեւ Գործունեությամբ արձակագիր լրագրող կոչումով ՀԽՍՀ պետական մրցանակի դափնեկիր, իսկ ողջ էությամբ հայրենասեր ազգապաշտ Մուշեղ Գալշոյանի հուշահամալիր թանգարանում երեխաները մտքի ու սրտի համար շատ գիտելիք կստանան։ Այստեղ են նրա ձեռագրերը, անձնական իրեր, լուսանկարներ։ Այստեղ է քարեր ծաղկող հայեցի հայը։ Դպրոցականները նաև ունկնդրել են Մուշեղ Գալշոյանի ստեղծագործություններից հեղինակի ընթերցմամբ ձայնագրություններ։ Միան կոտերն են շողերի հետ հարս ու փորձի մեջ, ճակատն ու աչքերը, թուդու թվող լուսի շողը, կոտերի վրա պարս բռնած կարմիր ու կանաչ բեծերը ինչ-որ բան են հուշում, անցած մի օր մի տեղ ցանգալի մի բան։ Սա իր մթնոլորտն է, կարծես նա իր ներկայությունը այստեղ լինի, իր նկարներով, իր ծրագրերով։ Մուշեղ Գալշոյանը շատ հետաքրքիր կենսագրություն ունի։ Ես որ կարդացի իր պատմվածքը Ծիրանի ծառը շատ էի հավանել, եղերնի մասին էր գրել, թե ինչպես է ներկայացնում հայ մարդուն, ինչպես է համեմատում Ծիրանի հետ ու հայ մարդուն։ Այս տուն թանգարանում ես տեսա շատ բաներ, որ չէի տեսա դասագրքերում, իմացա Մուշեղ Գալշոյանի կենսագրությունը ավելի մանրա մասին, ծանոթացա իր ստեղծագործություններին, իմացա թե ինչ հայրենասեր մարդ էր նա եւ նոր բաներ եւ կարծում եմ երբ մեծանամ ավելի խորը կուսումնասիրեմ նրան տպավորիչ էր իր այդ ձեռագրերը ու զգում էր թե ոնց է ինքը ամեն տող ամեն ինչը գրել այնց ապրում էր այդ ամեն ինչը շատ հետաքրքիր էր տեսանք որոշ ձեռագրեր լսեցինք պատմվածքը Դավոյի որոշ հատված Շատ հետաքրքիր էր, այստեղ գրեթե ամբողջ շունչը լիներ Մուշեղ Գալշոյանի։ Աշակերտները հուշահամալիր թանգարան էին եկել Գալշոյանի ստեղծագործությամբ ոգեշնչված։ Թանգարանում շրջելուց հետո բաց դասին, թիվ 55 դպրոցի սաները արձակագրին էին դիմում կարծես նրա կենթանի ներկայությամբ։ Դուք քրեականություն բերեցիք կենթանի կերպարների, որոնեն են հողի բաց աշխատավորներին, որոնց միավորում արձակագրին Եթե դուք սկսեք գրել լատիս բրկված ասացումների մասին, թվում է, թե դուք նրանց հետ եղել եք սասնագողներին, ապրել նրանց քաղցր կյանքը, ջատի է կարանության դարնորը, դրա համար է, դուք եծեն հորիցները, ոգի հարազատը։ Արագածոտն մարզի Կատնախբյուր գյուղին դեմ դիմաց Արագածի բարձրադիր լանջին այսուհետ ազգաշունչ ու հայրենասիրական գալշոյանական ոգու կենտրոն է գործում։ Կես դարյա պատմություն, ճիշտ այդքան ժամանակ է, որ գործում է Մայրաքաղաքին ու Վարաշեն վարչական շրջանում տեղակայված թիվ 125 մանկապարտեզը։ Աշխատանքային գործունեության 50-ամյակի առիթով կազմակերպված տոնական միջոցառմանը ներկայ են վարչական շրջանի ղեկավար Արթուր Կիրակոսյանը, աշխատակազմի ներկայացուցիչներ, թաղամասի բնակիչներ, հյուրեր։ Այսօր մեզ մոտ տոն է ամբողջ վարչական շրջանում, որովհետև մանկապարտեզը միակն է վարչական շրջանում։ Կմաղթենք աշխատանքային բուրըն գործունեություն, որպիսի կարողանան շատ սերունդներ կրթեն դաստիարակեն և ճանապարհեն դեպի մեծ կյանք։ Նախակրթարանի հանրույթը երկար է պատրաստվել տոնին ու միջոցառմանը, որից անմասն չեն նաև տարբեր տարիների սաները։ Նրանք այդ թվում եւ տնորեն Արևիկ Գնունին ոչ միայն ներկայ են գրական երաժշտական ցերեկույթին, այլ նաև անմիջական մասնակցություն են ցուցաբերում հանդիսությանը, որն ակամայից վերածվեց նաև տասնամյակների գործունեության յուրատիպ հաշվետվության։ 50 տարի այն մեր գոյության ու հարատիման վարկապացույցն է։ Դեպի վար գալիք, անշեղ ընթացող մանկապարտեզի հարավորում է Կրթօջախի տնորենը հատկապես կարևորում է այն հանգամանքը, որ երկար տարիներ չնորոգված մանկապարտեզն այժմ հիմնանորոգ է Երևանի քաղաքապետարանի ծրագրով, իսկ Հովելյանի առիթով մանկապարտեզին նվիրաբերվեց խմբասենյակային գույք։ Զարգացնող խաղեր են, պահարաններ են, որը որ շատ անհրաժեշտ է մանկապարտեզին, և բոլորը կօգտվեն, բոլոր խմբերին կբաժանենք։
Հանդիսության առիթով ներկայացվեց մանկապարտեզի առաջին կազմակերպիչ Ռոզա Ազիզյանի տեսաուղերձը Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Այնուհետ ներկաներին իրենց երկու պարով ու տոնական համարներով փողջունեցին կրտոջախի ներկայիս սաները։ Օրվա խորհրդով կայացավ նաև համերգային ծրագիր մանկապարտեզի նախկին սաներ Դավիթ Թուջարյանի և Փոքրիկ Յանայի մասնակցությամբ։ Երեխան գալիս է հերթագրման, բացում ենք նոր հերթագրու մեջը, լրացնում ենք ծննդյան վկայականի համարը, անուն ազգանունը, տալիս ենք ստուգել, ընդեղ արդեն ինքը մեզ ասում է, կարող ենք այդ երեխան հերթագրել, երեխան հերթագրված է ուրիշ տեղ, թե ոչ։ Երևանի համայնքային ենթակայության բոլոր մանկապարտեզներում ներդրվել է հերթերի կառավարման էլեկտրոնային միասնական համակարգ։ Սա քաղաքապետարանի մտահղացում գործիքն է, որը պարզեցրել է գրանցումն ու պարզել, որ մանկապարտեզներում հերթագրված երեխաների ընդհանուր շատ մեծ թիվը տարիներ շարունակ ուտակված, կրկնագրված, ուռճացված տվյալների հետևանք էր։ Խնդրի լուծման համար Հանրակրթության վարչության հետ համատեղ մշակվեց տեխնիկական առաջադրանքը, որի հիման վրա իրականացվեց ծրագրավորման աշխատանքները։ Բոլոր 160 մանկապարտեզները ըստ անհրաժեշտության ապահովվեցին կապի և տեխնիկայի միջոցներով և իրականացվեցին ուսուցման աշխատանքներ։ Թիվ 12-ը Երևանի փոքրիկ մանկապարտեզներից է, հաճախում է 75 երեխա։ Տարիներ շարունակ հերթագրումը գերազանցել է հաճախող երեխաների թիվը, այսօր պատկերն այլ է։ Այս պահին մեր մանկապարտեզում կան գրանցված 20 երեխա։ Օրինակ անցած տարի մենք ունեցել ենք 120 գրանցված հերթի մեջ, իսկ այս տարի այս ծրագրի շնորհիվ, որը որ բացառում է կրկնագրանցումը, մենք ունենք հստակ թիվ 20 երեխա, տեսեք ինչքանով է նվազել քանակը։ Ծրագրի մշակումը, ձևավորումն ու կիրարկումը տևական ծավալուն աշխատանք է, համակարգ են ներմուծվել բոլոր մանկապարտեզների ձեռագիր գրանցամատյանները։ Արդյունքում ունեցանք հաճախող երեխաների միասնական էլեկտրոնային գրանցամատյան բազմաթիվ վերլուծական հնարավորություններով, ինչպես նաև հերթերի կառավարման միասնական շտեմարան, կրկնագրանցումների բացառմամբ, տարիքային խմբերի ֆիլտրմամբ, որը հիմնական ֆունկցիոնալ հատկությունն է այս համակարգի։ Այսպիսով մանկապարտեզներում հերթագրման համակարգը մշտապես բազմաշերտ ու անաչառ հսկողության տակ է։ Համակարգում օգտատիրոջ իրավունքները տարանջատված են, տարրականից մինչև ամենաբարձր շեմ։ Այսինքն մանկապարտեզը տեսնում է իրեն վերաբերվող տեղեկատվությունը, վարչական շրջանը իր ենթակայության տակ գտնվող բոլոր մանկապարտեզների տեղեկատվությունը, իսկ հանրակրթության վարչությունը ամբողջը։ Տվյալ դեպքում մենք նայում ենք ամենաբարձր հնարավորություններով օգտատիրոջ արտադեմը, որը հասանելի է որպես համակարգող հանրակրթության վարչությանը և իհարկե քաղաքապետին։ Երևանի թիվ 15 մանկապարտեզում էլ հերթագրված երեխաները տարիներ շարունակ շատ ավելի են եղել հաճախողներից։ Անցյալ տարի հենց այս ժամանակահատվածում մեզ մոտ 260 էին հերթագրվածների թիվը, ծրագրի միջոցով դա մեծ հնարավորություն տվեց ֆիլտրել այդ ամբողջ թիվը, եւ արդյունքում դուրս եկավ, որ 3-ից բարձր երեխաների թիվը հերթագրված արդեն 76-ն է։ Բավականին պատկերը փոխվել է, այսինքն այն, որ 234 երեխա ունեցող մանկապարտեզում, որտեղ կար 260 հերթագրված, այնպիսի ֆոներ ստեղծվում, որ շատ բարդ է կառավարել։ Եվ այսպես էր գրեթե բոլոր մանկապարտեզներում։ Նոր արարական տեխնոլոգիաների այդ կիրառմամբ մենք կարողանում ենք մանկապարտեզների ճկունություն, մանկապարտեզներում աշխատանքի ճկունությունը, թափանցիկությունը, վերահսկողությունը կազմակերպել և շատ հետևողական վերաբերմունք դրսևորել այս պրոցեսի կազմակերպման գործում։
Հերթագրված երեխաների թվի հստակեցումը իհարկե մանկապարտեզներում հերթագրման բուն խնդրի վերջնական լուծումը չէ, սակայն ստացված պատկերը ավելի տեսանելի է դարձնում խնդրի իրական ծավալն ու հասանելի լուծման ուղիները, որոնք քաղաքապետարանի ամենամյա ծրագրերից են։ Օրինակ 2014-15 թվականներին բացված լրացուցիչ խմբերը արդեն հաճախում այդ տանիներին հերթագրված շուրջ 400 երեխա։